Մարդիկ չեն հետևում գաղափարներին, նրանք հետևում են այդ գաղափարները մարմնավորող առաջնորդներին։ Դրա համար ամենուր Նժդեի արձաներ կան, բայց ոչ երբեք ցեղակրոնությանը նվիրված արձաներ։ Ով կարծում է, որ առանց ազնիվ երկաթե կամքով եւ հաստատակամ առաջնորդի մենք կարող ենք դուրս գալ այս ստոր ու օրասական վիճակից, նա չի ճանաչում մարդկանց հոգեբանությունը ու ոչինչ չի սովորել մարդկության պատմությունից։ Ահա այս խաղաղ, կայուն եւ հարմարավետ ժամանակներում տիրում է կեղծիքը եւ հանրության կողմից ավելի ընդունելի են բանավեճերը, կլոր սեղանները եւ կոմիտեները։ Սակայն գալիք մեծ ճգնաժամի ժամանակ մարդիկ մոռանալու են այդ դատարկաբանությունը եւ փնտրելու են մեկ վճռական ու անզիջող առաջնորդ, քանի որ արթնանալու են իրենց բնական բնազդները։ Նման վտանգավոր ու ծայրահեղ իրավիճակներում ճշմարտությունը կարողանում է ստի պատրանքը ճեղքել եւ առաջ շարժվել։ Գործաման շեմին կանգնած ազգը չի կարող գոյատևել անորոշության կամ կիսատ պռատ քայլերով։ Այդպիսի ժամանակներում միայն հզոր ազգային առաջնորդը կարող է միավորել ազգին, վերականգնել արժանապատվությունը, հպարտությունը եւ կատարել այն ծանր որոշումները, որոնք անհրաժեշտ են ազգին ոտքի կանգնեցնելու եւ հայրենիքը փրկելու համար։ Հայրենասիրությամբ եւ ազգայնականությամբ հիմնված առաջնորդությունը տխրությունը վերածում է հույսի, անտարբերությունը գործողության, քաոսը կարգի եւ թուլությունը ուժի։ Առանց նման առաջնորդի ազգը կշարունակի գնալ դեպի անդունդ, իսկ նման առաջնորդով այն կարող է իր ճակատագրի տերը կանգնել ու նորից հաղթանակ կերտել։ Հիշենք Նժդեի խոսքերը. իսկական առաջնորդը շատ անգամ չի նշանակվում, նա Երևան է գալիս, երբ նրա կարիքն է զգացվում, նա հայտնվում է վտանգի ժամանակ։